Հարաբերության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր հանդիպել է ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի հետ։ Հանդիպմանն անդրադարձ է եղել երկրում ստեղծված իրավիճակին, այն հաղթահարել ուղիներին, երբ որպես հանգուցալուծում խորհրդարանական արտերտ ընտրությունների անցկացմանը։ Ներկայացնելով իրենց դիրքորոշումն ու մոտեցումները, Լիլիթ Մակունցը նշել է, որ Իմ քայլը խմբակցությունը կարևորում է ընտրական օրենսդրության կատարելագործումը և մասնավորապես առաջիկա արտերտ խորհրդարանական ընտրությունների համամասնական ընտրակարգով անցկացումը։ Նախագահ Արմեն Սարգսյանն ընդունել է նաև ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանին, քննարկվել են երկրում ստեղծված իրավիճակը և ներքաղաքական ճգնաժամը հաղթահարել ուղիները։ Այդ համատեքստում անդրադարձ է եղել խորհրդարանական արտերտ ընտրությունների անցկացմանը, Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը ներկայացրել է իրենց դիրքորոշումն ու մոտեցումները, ընդգծելով, որ կարևորում են այդ ընտրությունները ներկայիս օրենսդրությամբ անցկացնելու վերաբերյալ արդեն իսկ ձեռք բերված պայմանավորվածությունների պահպանումը։ Հարաբերության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է բնապահպանական մի շարք կազմակերպությունների ղեկավարների հետ։ Հանդիպմանը քննարկվել են ջրային ռեսուրսների, ջրային անվտանգության հետ կապված խնդիրներ, նշելով, որ մեր երկրի առջև այսօր բազմաթիվ մարտարավերներ են ծառացել պայմանավորված թե պատերազմով, թե համաշխարհային տնտեսական ճգնաժամով, թե կորոնավիրուսի համավարակով և բազմաթիվ այլ պատճառներով, նախագահ Սարգսյանը ոչ պակաս կարևոր է համարել ջրային և դրա հետ փոխկապակցված պարենային անվտանգության խնդիրները։ Նա ընդգծել է, որ հաշվի առնելով գլոբալ տարածաշրջանային զարգացումներն ու անվտանգության հետ կապված մարտարավերներ, պետք է մտածել նաև մեր երկրի ջրային պարենային անվտանգության խնդիրների մասին։ Ջրային և պարենային անվտանգության խնդիրներն առաջնահերթություն են մեզ համար, և մենք պետք է մեծ ուշադրություն դարձնենք այդ հարցերին, ընդգծել է նախագահը։ Նա պատրաստակամություն է հայտնել լսել ոլորտի խնդիրներով զբաղվող մասնագետների ու փորձագետների մտահոգությունները, կարծիքներն ու առաջարկությունները, որպեսզի նախագահական ինստիտուտը կարողանա հնարավորինս աջակցել այդ խնդիրների հանրայնացմանը, քննարկմանն ու լուծմանը։ Փաշտյանը հայտարարել է, որ հոկտեմբերին տեղի են ունենալու սահմանադրական փոփոխություններ, երկիրը խորհրդարանական կառավարումից անցում է կատարում կրկին կիսանախագահական կառավարման համակարգի։ Վարչապետը խորհրդարանին խնդրում է քննարկել բարեփոխումների պարամետրերը պետական կառավարման ձևը փոխելու համար։ Ըստ էության Փաշինյանն այդ մասին հայտարարեց մարտի 1-ի իր համակիրների հետ հանրահավաքի ժամանակ։ Կառավարման նոր համակարգը կերաշխավորի կայունություն երկրում և երկարաժամկետ շրջանում կբացառի ներքին քաղաքական ճգնաժամը, ասել է Փաշինյանը։ Վրաստանի հետ ցամաքային սահմանների բացումը մեր օրակարգային հարցերից է, որով զբաղվում ենք։ Մենք շատ ակտիվ շփվում ենք վրացական կողմի հետ, հուսով ենք շատ շուտով լուծում կգտնվի։ Այս մասին ազգային ժողովի հարցու պատասխանի ընթացքում հայտարարել է արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը։ Վերջինս նշել է, սահմանների բացումը հատկապես Տավուշի Լոռու մարզի բնակիչներին շատ է ուզում, քանի որ այդ մարզերի բնակիչների հիմնական մասն առևտրով է զբաղվում և հիմա զրկված է եկամուտ ստանալու հնարավորությունից։ Երկու կողմն էլ դրական է տրամադրված այս հարցի լուծմանը, համավարակը բնականաբար իր բացասական ներազդեցությունն ունի, բայց նաև կան որոշ տեխնիկական խնդիրներ, որոնք վստահ եմ ենթակայն արագ լուծման, ասել է Այվազյանը։ Ռուսաստանի Դաշնության պետդուման այսօր լիագումար նիստում երրորդ ընթերցմամբ ընդունել է սահմանադրության մեջ փոփոխություններ կատարելու մասին օրինագիծը, որնի թիվս այլ փոփոխությունների իրավունք է տալիս ՌԴ գործող նախագահ Վլադիմիր Պուտինին կրկին առաջադրվել պետության ղեկավարի պաշտոնում։ Սահմանադրության նոր դրույթներից մեկի համաձայն այն ժամկետների սահմանափակումը, որոնց ընթացքում նույն անձը կարող է զբաղեցնել Ռուսաստանի Դաշնության նախագահի պաշտոնը, տարածվում է պետության գործող ղեկավարի վրա առանց հաշվի առնելու նրա նախորդ նախագահական ժամկետները։ Այդպիսով այդ դրույթը պետության ներկայիս ղեկավարին թույլ է տալիս ևս երկու ժամկետով բացնել ՌԴ նախագահի պաշտոնը։ Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմը մունդիալի որակավորման փուլի Անդրանիկ Տուրից առաջ կորոնավիրուսի թեստ է հանձնել, այս մասին հայտնում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Հայաստանի ազգային հավաքականի բոլոր ֆուտբոլիստների կորոնավիրուսի PCR թեստերը բացասական են, բացի վնասվածքից դեռևս չափակինված Գևոր Ղազարյանից, որն ունեն կարող են դուրս գալ խաղադաշտ Լիխտենշտեինի դեմ խաղում։